Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, տաղավարում ինձ հետ պատմաբան Աշոտ Ներսիսյանն է։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Պարոն Ներսիսյան, մոտ 2 տարի ընդդիմությունը Նիկոլ Փաշինյանին մեղադրում է Արցախը Հայաստանի եւ վերջ հայտարարության համար, պատերազմ հրահարելու, Հայաստանը պարտության տանելու մեջ, այնուտեղ խորհրդարանական ընդդիմությունը սկսեց ներխուժել տարբեր նախարարություններ եւ պահանջել, որպեսզի տարբեր պաշտոնյաներ կրկնեն, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, լավ հասկանալով կամ հավատանք, որ ոչ դրա վտանգները այս գայուն եւ բարձ ժամանակաշրջանում հիմա էլ ընդդիմադիրները արտահերկնիստ են նախաձեռնել հայտարարություն շրջանառել, որ ազգային ժողովը ընդունի Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում թեմատիկայով։ Ինչու է խորհրդանական ընդդիմությունը գնում նրան, որ Հայաստանի ազգային ժողովը կրկնի այս նարատիվը կամ Փաշինյանի խոսույթը։ Շատ լավ։ Ուրեմն ես ձեզ ասեմ, կարել է ինչ-որ տեղ կարել է ոչ ճիշտ, այդպես ասենք, համարել, որ ասենք Փաշինյանը հակասական հայտարարություններ արեց Արցախի հետ կապված, սկզբից այն տպավորությունը կար, որ Արցախը պետք է ինքը իր հարցը լուծի, հետո հայտարարեց, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ուրեմն այս նրա այս արտահայտության կամ հայտարարությունների կամ զգացմունքի արտահայտության ներքո ազդեցության ներքո հայտարարությունների խնդիրը, եթե թողնենք մի կողմ, փորձենք սառը դատել, առաջարկ Նիկոլ Փաշինյանի նման հայտարարությունը ուղիղ համատական չէր պատերազմի սկսմանը, որովհետև պատերազմը նրանք նախապատրաստում էին ավելի շուտ, դեռևս տարի սկզբից արդեն պարզ էր, որ մենք նայում ենք վիճակագրական տվյալներին, բանակի Ադրբեջանի զենքերի գնման, մեր զենքերի գնման եւ այլ, տարբերությունը վիթխար էր։ Այլ հարց է, որ բանակցությունների միջոցով կարելի էր, ասենք, հնարավոր էր ինչ-որտեղ խուսափել այդ պատերազմից, բայց ես չեմ կարող եւ ոչ մեկն էլ չի կարող վստահ ասել, որ բանակցությունների միջոցով հնարավոր էր խուսափել պատերազմից, միգուցե ձգձգվեր, բայց իմ խորին համոզմամբ, եթե չստորագրվեր այդ, ուրեմն, համաձայնագիրը, ամենայն դեպս նախագիծը, որ կար 5 տարածքները, հետո 5+2 այդ նախագիծը, եթե չստորագրվեր, կամ ամեն անգամ էլի Ալիևը, ինչպես ասենք հիմա, տեսեք, պատերազմից հետո միշտ մի ինչ-որ մի բան ներկայացնում է, չէ՞, էլի ինչ-որ բան կներկայացներ, այդ ստորագրությունը կծկծկվեր կամ չէր լինի, եւ պատերազմը իմ կարծիքով անխուսափելի էր։ Այլ հարցեր, որ 10 անցած տարի վերջերին, երբ որ մենք մեր դիրքերը մի քիչ ամուր էին, միգուցե մենք կարողանայինք ինչ-որ մի բանի հասնենք եւ գնայինք այդ փոխշիշմանը, մեկ է, մի բան ասեմ ու ասեմ հարցի մյուս կողմին, մեկ է, բայց ինչ անենք, չանենք, ինչ ձևով էլ հողերը տայինք, այդ դավաճան պիտակավորումը կա, դա կա, դա թողնենք մի կողմ, քաղաքական սխալները այլ հարց են, քաղաքական գործիչների, պետության ղեկավարների քաղաքական սխալները այլ խնդիր են, որ կարող է քաղաքական սխալներ գործել, իսկ բանակի պարտության խնդիրը այլ խնդիր է, դա հիմա թողնենք, իսկ ինչ վերաբերում է ընդդիմությանը, ուրեմն, տեսեք, հիմա համարյա թե էլի ինչ-որ իրար նման բան հայցակետներ եմ ներկայացնում, ընդդիմության է սպահվածքի պահվում, հիմա այո, ընդդիմությունը մտնում էր ու ասում էր, ասեք, Արցախը Հայաստանը եւ ոչ, չէ, հիմա էլ, ինչպես ասեցի, կա Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, հիմա ես ձեզ ասեմ էլի, փորձելով սառը դատել, հիմա մենք գնանք գորանք Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, չէ, գորա կստորագրենք մենք ինչ-որ, ասենք, թուղթ, որ կտանք ընդդիմադիրներին, որ ասենք, թե որպես իշխանություն ենթարկենք, չէ, Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, երբեք դրանով ոչ մի բան չի փոխվի, եթե նախատեսված է, նախորոշված է, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում, այլ հարց է, որ հիմա մենք կարող ենք, եթե ձեզ կենտակի, քննարկենք Արցախի մոտ ապագայում Ադրբեջանի կազմի մեջ մտնելու հնարավորության հարցը։ Իհարկե դրա մասին կխոսենք, ես հարցս այն տրամաբանության մեջ էր, որ եթե հայտարարություններով է հարցը լուծվում, վստահաբար դուք հիշում եք 89 թվական դեկտեմբերի 1 լղի ազգային խորհուրդ, ՀԽՍ գերագույն խորհուրդ, հայտարարությամբ լուծվել էր ուրել մնել, եթե հայտարարությունը հայտարար, այո, իհարկե գիտեք, այս դեպքում ինչու են քաղաքական ուժերը Հայաստանը, Արցախը, հայ ժողովրդին իրենց քաղաքական հաշիվների գերին պահում։
Ես ձեզ ասեմ, էլի որ բազմից միշտ այդ մասին սիրում եմ ասել, ես չեմ կարող ոմանց մտքերը կարդալ, թե ինչու, կարելի է տրամաբանություն գտնել, կարելի է ոչ, ասենք կարելի է մտածել, որ այդպիսի բան են ասում, ասենք թե որ ժողովրդի մոտ այն տպավորությունը հնդարության հասնել, որ տեսեք Արցախը ծախում է, կարող է պատահի չկա ոչ մի տրամաբանություն, չգիտեմ, ինչ որ մի գործունեության ձև է, տեսեք, որ մենք միշտ էլ գտնում ենք, որ բոլոր ինչքան հայ կա, պետք է պահանջի գտնի, որ Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Սրանք հայտարարություններ են, եթե հայտարարություններով լիներ, հիմա Ալիևը արդեն Երևանում էր վաղուց։ Հայտարարությունը անում են ինչ-որ լսարանի համար։ Հիմա թե ինչ է եղել, ինչ չի եղել, ինչ են դրանք ասում, համենայն դեպս հայտարարությամբ ինչ-որ դատապարտել անաչառ լինենք, էլի, եթե իշխանությունների հետ կապված էլ ինչ-որ խնդիր կլինի արտաքին քաղաքականության և այլ հարցերով, եթե ես ինքս իմ կարծիքով, էլի, փաստերի համատրամամբ գտնեմ, որ դա ճիշտ չի, կասեմ ճիշտ չի, հիմա այդ ոչ մի բան չի փոխում, ինչքան էլ գրենք, ստորագրենք, որովհետև այստեղ շատ լուրջ աշխարհաքաղաքական շահեր են բախվում, որ նույնիսկ երբ որ խորանում ես, գլուխ չես կարողանում անել, և վերջո քաղաքագիտությունը ենթադրելու արվեստ է, չէ՞ նաև, բայց ինչքան էլ մենք փորձենք ենթադրել, պետք է մենք մեր ենթադրությունները անենք առկա փաստերի վրա, իրողությունների վրա, ինչ որ կա փաստացի, թե չէ մենք ասել ձեզ 88-89 թվին գոռում ենք Արցախ և այլև այլ միամտորեն լեն ժամանակ մտածում ենք, թե Գարբաչովը իրոք այդ հարցը կլուծի, նույնիսկ բռնում ենք խորհրդային շրջանի հնից գալիս էինք Ստալին, Լենին պարտիա, Գարբաչով, Ստալին Բերիա, Նիկաչով ես կարգախոսներով, բայց պարզվեց, որ բոլորն են այն իրենց աշխարհաքաղաքական, իրենց քաղաքական, տնտեսական շահերին։ Ուզում եմ ասել, որ կարճ հայտարարությունները որևէ նշանակություն չունեն։ Դուք խոսեցիք, ասացիք, որ կարող ենք խոսել Արցախի հետագայի մասին, ճակատագրի մասին, հնարավոր ինչ-որ տարբերակների մասին։ Այս պահին ընթացող զարգացումները ձեզ ամենաշատը հուշում են Արցախի ճակատագրի ո՞ր տարբերակի մասին։ Բազմիցս առիթ է եղել, ես այդ մասին խոսել եմ, թեպետ ես ինչքան էլ, ասենք, այս հայեցակետը ներկայացնելուց առաջ դիմելով Վարությանը, որ դեպս Վարությանն մասին, որ քիչի որ դիտում է հիմա մեզ, որ ես դա չեմ ասում, որովին ելնելով այն համոզմունքից, որ մեր փրկությունը ռուսների մեջ է, կամ կողմնորոշումների մեջ է, ես միշտ եղել եմ անձ, որ ասենք դեմ եմ եղել կողմնորոշումներին, քաղաքական դաշինքներ ստեղծելը եւ այլը, ես պահին այսօր, այսօրվա իրավիճակով, եթե մենք խորն ենք դատում, ուրեմն ես էլ եմ ասել, հիմա Արցախի խնդիրը եւ ոչ թե մոտ ապագայ, այլ բավական երկար ժամանակ չի լուծվի, այսպես կմնա։ Այ օրինակ երեք Լավրովի հայտարարությունը, երբ որ ես լսեցի, Լավրովը բավական հետաքրքիր ու լուրջ բան էր ասում, որի մասին օրինակ անձամբ ես անամեջ չնչի, միշտ ասել եմ ու բարձրաձայն եմ, որ ռուսական կողմը ծանր է տանում, երբ որ ես խնդրի մեջ մտնում է արևմուտքը։ Ես չգիտեմ արևմուտքը ինչ խնդիրներ ունի, ասենք օրինակ ես մի բան ասեմ, մի փոքր շեղվելով, ես վերջերս Ալիևը ինչ որ խոխորտում է Իրանի կողմը, երևի արևմուտքը ինչ որ կուտ է տվել, կներեք այդ բառի համար, նայել այդ կուտը կերել է, չէ՞, նույնիսկ ասում եմ, չեմ վախենում, այնտեղ իրանական ադրբատականի խնդիրն է դնում։ Հիմա տեսեք, Լավրովի հայտարարությունից ինչ է բխում, ինչպես որ ես միշտ ասել եմ, արևմուտքը փորձեց փախցնել Արցախի խնդրի եւ Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների միջև դեմարկացիայի եւ դելիմիտացիայի օրակարգը Ռուսաստանից փորձեց փախցնել։ Հիմա տեսեք, մենք շատ ոգևորվում ենք, չէ՞, Ռուսիայի սենատի որոշումով, ազգային ժողովի որոշումով։ Հիմա մենք պետք է լավ, մենք պետք է սառը դատենք։ Տեսեք, հետո հետևեց, գիտեք, Ֆրանսիայի արտաքին գործոց նախարարության հայտարարություն, երբ որ մենք այս մասին կոնկրետ ես ասում եմ, մարդիկ մտածում են, թե մենք չենք ուզում, շատ լավ մեր համար հաճելի, ուրեմն որոշում է, բայց դրա իրականացման խնդիրն է, կառավարությունը դա պետք է իրականացնի, իսկ նա հակասական վիճակ ստեղծեց այդ որոշման հետ իր հայտարարությամբ, չէ՞, սա թողնենք մի կողմ, հիմա տեսեք, արևմուտքը ուզում է փախցնի օրակարգ, հիմա դա Ռուսաստանը ծանր է տանում, եւ Լավրովի հայտարարությունը այդ մասին էր նկարվում, հիմա ասենք թե նոյեմբերի 9-ի համաձայնագրով պատերազմը որ կանգ առավ, չէ՞, այդտեղ հիմա ռուսը ինչ արեց, թուրքին միացել էր,
ադրբեջանցու հետ ինչ-որ ծրագիր ուներ, թե ինչ, չէ, նա ասում էր, որ մենք ասում ենք ստորագրենք 5 շրջանը եւ այլն, հետո Արցախի կարգավիճակի հարցը եւ այլն, հետո երկու շրջանի հարցը։ Հիմա ասենք, նա շատ նուրբ հայտարարություն արեց Ալմաաթայի հռչակագրի հիմա վրա, որ տեսեք, դու ձեր արեմուտ թեքվելը ինչի հասցրես Բրյուսելում, դու գնացիք այսպեսի հայտարարությամբ հանդես եկանք տարածքային ողջականության ճանաչում, եթե դու գնում եք այդ ճարապարով, ուրեմն Արցախը հանդիսանում է Ադրբեջանի մաս, բայց սա ամենևին իմ խորհրդանշումը չպետք է այն ենթադրությունների տեղիք տա, որ ռուսները կողմ են, որ Արցախը լինի Ադրբեջանի մաս։ Մինչ այդ, բայց Վլադիմիր Պուտինն էր հայտարարել, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, մինչ այս գործընթացները, եւ հետո մենք չենք կարող մի կողմ թողնել Ռուսաստանի անգործությունը, այսպես ասած, կամ դաշնակցային պարտականությունը, որտեղ ամեն ինչ սկսվում է այդտեղից, հա, որովհետեւ Հայաստանը իր արտաքին քաղաքականությունը, նաև անվտանգային քաղաքականությունը կառուցել է ելնելով ռուսական գործոնի վրա վստահություն ունենալու տրամաբանությունից։ Երբ որ եկել է պահը եւ այդ գործոնը պարզապես իրեն դուրս է դրել այդ process-ներից, այստեղից սկսվում են արդեն լրջագույն խնդիրները։ Եվ Լավրովը նաև իր հայտարարություններում միջև առաջ անկեղծ չէ, քանի որ եթե Լավրովը ասում է, մենք առաջարկել ենք 2012-ին Լեռնային Ղարաբաղի շուրջ 5 շրջանները վերադարձնել, երկուսը պահել, վերջնական կարգավիճակի հարց լուծել, հետո եսիմինչ, չի ասում, ով չեր ընդունում այդ տարբերակը, Հայաստանը թե Ադրբեջանը։ Երբ Լավրովը ասում է, Ռուսաստանը առաջարկել է Հայաստան-Ադրբեջան պայմանագրում առանձին հոդվածով արձանագրել Ղարաբաղի կարգավիճակը, հարցը թողնում ենք գալիք սերունդներին, էլի չի ասում, ով է մերժել, Ադրբեջանը թե Հայաստանը, որովհետև եթե հիշում ենք, սեպտեմբերին Հայաստանի իշխանությունները նաև Սոչիում հայտարարեցին, որ կողմ են ռուսական առաջարկներին։ Ես ձեզ հասկացա։ Այստեղ որոշակիորեն կա նաև մանիպուլատիվ կոնտեքստ, որտեղ Լավրովը մինչև վերջ չի խոսում, թե ով էր մերժում, ով էր ընդունում, ով էր դեմ, ով էր կողմ, հետո Լավրովը նաև նշում է, որ Ադրբեջանը պատրաստ է ապահովել Ղարաբաղի հայերի իրավունքները։ Հիմա տեսեք, դուք սկզբից ինձ արտվեցիք հայտարարությունների մասին, չէ, եւ մենք էլ դրա պատասխանը փորձեցինք տալ։ Հիմա Պուտինն էլ է հայտարարել, բոլորն էլ հայտարարել են, Արևմուտն էլ է հայտարարել, Պարսկաստանն էլ է հայտարարել, որ Արցախը վերջո Ադրբեջանի մաս է, հայտարարությունները մի բան են։ Լավրովի պահ, Լավրովի այդ խոսքը, որ ինքը հնչեցրեց, բնականաբար դա խորամանկ իսկական դիվանագետի խոսք է, որ նա դրանով ավելի շատ կպնում է Արևմուտքին, նրա խնդիրը Արևմուտքի հետ է։ Այո, դուք շատ ճիշտ եք, մենք մեր ազգային անվտանգության ամբողջ հայեցակարգը կառուցել ենք ռուսների հետ մեր դաշնակցային հարաբերությունների և ռուսների այստեղ ներկայության վրա։ Դա ինքնին են գլխիցել սխալ, որովհետև ցանկացած պետություն, երբ որ իր անվտանգության հայեցակարգը ամբողջությամբ կապում է ռուսական կամ արևմտյան կողմի ինչ-որ այստեղ ներկայության հետ, դա նշանակում է, որ դու պետք է քո ամենաբարձր արժեքից, անկախություն կոչված արժեքից զրկվես։ Կիսատ պրատ ինչ-որ մի բան։ Ես էլի եմ կրկնում, ես չեմ ասում, որ նրանք ազնիվ են։ Համենայն դեպս նա այդպես արտահայտեց, հասկացրեց Լավրովը, որ Արցախը ուրեմն եղել է մինչև այդ Ալմաաթայի հռչակագրի հիմքով այս վերջի փոխադարձ անկախության ճանաչումը, ուրեմն Ադրբեջանի մաս, եւ այդտեղ դրվել է խնդիր, որ հայերը Ադրբեջանի կազմում, չէ, իրենց մի խոսքով իրավունքները եւ նրանց վերաբերվի այնպես, ասենք, ինչպես թե բուն ադրբեջանցի ժողովուրդ, նա այսպես արտահայտ, բայց լուծումը նա չի տալիս, լուծումը չկա, լուծումը չկա։ Հիմա նա մեղադրում է Մինսկի խմբից, չէ, Մինսկի խմբի թամանախագահողների այս բանակցային գործընթացից դուրս գալու համար արևմուտքին, արևմուտքին է, չէ, մեղադրում, այստեղ էլ նա մանիպուլացիա անում, դիվանագիտություն անում, որովհետև Արցախյան պատերազմից հետո, 44 օրյայից հետո, այս Ռուսաստանը, ռուսական կողմը հայտարարեց, որ Մինսկի խումբ չկա, պաստորեն ես բազմիցս ասել եմ, այստեղ էլ եմ ասել, տարբեր առիթներով, որ Մինսկի խումբը անցավ
պատմության գիրքը, հիմա տեսեք նա ինչ կորավանք խաղ է անում, այսինքն նրանք գնալով դրան այնպես արեցին, որ Մինսկի խումբը աստորեն ձախողվի, որպես միջնորդական առաքելություն ունեցող խումբ։ Հիմա Ալիևը նույնն ասում։ Ռուսներն էլ բնականաբար հիմա չեն բանակցի արևմուտքի հետ, քանի որ այստեղ կա Ուկրաինայի հիմնարձը։ Հիմա այդ բոլորը, դուք ճիշտ եք, ես ձեր բոլոր ասածների տակ ստորագրում եմ, բայց երբ որ մենք խնդրին հիմա առաջը, մենք պետք է այսօրվա դրությամբ նայենք խնդրին, այսօրվա դրությամբ հիմա կան այստեղ խաղապահներ, ինչպես 100 անգամ ասել ենք, այս խաղապահները մնում են, Ռուսաստանը երբեք չի տա, ինչպես պահանջեց մեր վարչապետը չստորագրելով երկու փաստաթուղթ, քաղաքական, ուրեմն գնահատական Ադրբեջանի վերջին պահվածքին, Ռուսաստանը ամբողջությամբ ուզում է Արցախի խնդիրը տեղափոխել ռուսական, ուրեմն ազգացության ոլորտ, որը իր ոլորտից դուրս չի եկել։ Հիմա նոյեմբերյան համաձայնագրի մեջ կա Լեռնային Ղարաբաղ եզրույթը, որի մասին շեշտում են, չէ՞, ռուս քաղաքական դեմքերը, դիվանագետները եւ այլ եւ այլ։ Հիմա արևմուտքի կողմից տեսեք, հիմա ես էլ եմ ասում, արևմուտքն էլ իմ համար շատ բաներով արժեք է, շատ հարցերով արժեք, հիմա ուրեմն ձեր համար էլ եմ ասել, հիմա արևմուտքի կողմից էլ հստակ չկա Արցախի ապագան։ Հիմա այս կողմը ասում եմ, տեսեք, մենք դրել ենք այս խնդիրը Լեռնային Ղարաբաղ, բայց գցում եմ մեղքը մեր վրա։ Հիմա ես չգիտեմ, վաղը մյուս օրը ինչ կլինի, բայց ես ձեզ հաստատ վստահեցնում եմ, ինչքան ես փորձել եմ վերլուծել, տարբեր հայտարարությունները Շարլ Միշել, չգիտեմ Բայդեն եւ այլ եւ այլ, Բլինքեն, մյուսներ, Մակրոն, ես եկել եմ հետեւյալ եզրակացության, որ Արցախի խնդրի լուծման վերջնական տարբերակ ոչ արևմուտք ունի, ոչ Ռուսաստանը ունի, Հայաստանը արդեն լրիվ տարանջատվել է դեպքերի պատերազմի բերում, Արցախի խնդրում իր դերակատարությունից, ոչ Ֆրանսիան ունի, ոչ մեկն էլ չունի։ Հիմա այս ներկա պահին Արցախը կա որպես դեֆակտո, Արցախից մնացած դեֆակտո պետություն կա, որը չէ էլ ասի, որ անկախ է, որովհետև նրա այդ մնալը, նրա գոյության հարցը, որը կարելի ասել նրա հրաբխի վրա է, այժմ կախված է ուրեմն խաղապահներից։ Հիմա եթե Ռուսաստանը չի կատարում իր դաշնակցային պայմանավորվածությունը, ես բազմիցս տարբեր առիթով եմ ասել, երբեք չի լինի այնպես, որ Ռուսաստանը ասել մեր կողմից կրակի Ադրբեջանի վրա, սա դեռ ուրիշ տեղ կտանի։ Մենք հիմա պետք է փորձենք ինչ-որ մի բան, եւ հապկի պահով, հապկը որպես կառույց, դա ոչ ռազմական կառույց, այլ շատ քաղաքական կառույց է։ Հապկ կա, ինչպես ես բազմիցս ասում, կա Ռուսաստան, կա հապկ, չկա Ռուսաստան, չկա հապկ։ Հիմա մենք մեր քաղաքականությունը ինչպես պետք կառուցենք, երկու ձիու վրա, ինչպես ես ասում եմ, մենք չենք կարող խաղալ հիմա մանավանդ հիմա, եւ արևմուտքի հետ խաղանք, եւ Ռուսաստանի հետ խաղանք, նրանք օգտագործում են դա մեր դեմ, փորձում են ամբողջը բարդել մեր վրա։ Հիմա այս բոլորը կարող է ուրեմն այն հետևանքը ունենալ, որ Ռուսաստանը, տեսեք հիմա ինչ անում, Ռուսաստանը փորձում է, չէ՞, Պուտինը փորձում է, այս մի պահ շատ մենք ոգևորվեցինք, հիմա շատ է սպասին խոսելը, շատ նուրբ վերլուծությունների արդյունքում պետք է լինի, որ ասենք, երբ որ ասում ենք Ռուսաստանի խաղապարները իրոք ձեռք չեն տալիս հիմա, որ մեզ որ գնան, չէ՞, Ադրբեջանից, արդեն սկսում են այս մարդը Ռուսաստանը ՖՍԲ-ի գործակալը դեին, ռեալ իմիկվա իրավիճակը այսպես է, խաղապարները այնտեղ են։ Հիմա տեսեք, այս վերջում ինչ է փաստեր եկնենք, որ կրակում են նույնիսկ այդ խաղապարների ուղղությամբ, չէ՞, Ադրբեջանցի, նրանք ինչ-որ Եվրոպա արևմուտքի հետ ինչ-որ խաղ են խաղում, ռուսներն էլ այդքան միամիտ չեն, լուրջ պրոցեսներ են գնում, իսկ Արցախի քաղաքական ապագայի վերաբերյալ ես կրկնում եմ, որևէ մեկը հիմա որևէ լուծում չունի, Լավրովի այդ հայտարարությունն էլ իմ խորին հավասարությամբ անկախ մեր ռուսատյացությունից, եթե դա կա, ես ոչ մի ժողովրդի չեմ ատում, ոչ մի պետության չեմ ատում, ոչ էլ մեղադրում եմ, մեկը մեզ ասում է, չէ, մենք ձեզ չենք օգնում, մենք մեղանում ենք, նաև չեմ ընդունում այն դիվանագիտությունը, որ ուր գնանք, ինչ պետության հետ հանդիպենք, որ այստեղ որևէ խնդիր չունի, նրան դրանք ասենք, տեսեք այս Ադրբեջանը ինչ արում, մենք մեր խնդիրը նրա հետ պետք է լուծենք։ Թե դե բնականաբար բոլոր երկրներն էլ առաջնորդվում են իրենց շահերով, եւ եթե ինչ-որ մեկը պատրաստակամ է մեզ օգնել, ես ասեմ, մենք պետք է շատ ներողություն օրտատեցի, մենք պետք է խոսենք առաջին հերթին, եթե կարող ենք, հենց Ադրբեջանի հետ,
որովհետև միջնորդավորված բանակցությունները ի վերջո 30 տարի ինչ տվեցին։ Այ մի պա, ես էլի եմ կարծել, ասել թե այլ առիթով թե գրել եմ, չեմ հիշում, Տեր Պետրոսյանի հետ կառավարման վերջի շրջանում արդեն նույնիսկ միջնորդները այս Մինսկի խմբի չէին մասնակցում, Արցախի կողմն էր նստում, մեր կողմը Ադրբեջանի կողմ։ Պետք է մենք խոսենք նրանց հետ, ուղիղ պետք է խոսենք։ Ուղիղ պետք է խոսենք, ոչ ռուսի նավատանք, ոչ արևմուտքին նավատանք, ռեալ նայեք մեր շահին։ Շնորհակալություն։ Այս կարգը։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում պատմաբան Հաշոտ Ներսիսյանն է։